Պրիվետներ, Ժորժ ջան, այսօր ձեր հետ Վահագն է և այսօր մենք երթալու ենք Երևան City և գնենք լիքը սոկեր ու բերենք էն առաջին մասի պես նկարենք։ Ով որ է առաջին մասը չի նայել, անպայման մի հատ գնում եք, նայում եք, լայքը դնում եք, որ շուտ հասնի էդի ավելի 300 լայք։ Եթե այս վիդեոյին հավաքենք մենք 250 լայք, ես կնկարեմ երրորդ սերիան ու էդի ինձ թվում է վերջացնելու ենք, որ այդ եմ համ առնում եմ բնական սոկերը, համ գազերովնի սոկերը ու այդ ամեն ինչը իրար խառնում եմ ու կդառնա չգիտեմ ինչ համ։ Դե ինչ, գնում ենք արդեն Երևան City, գնացինք։ Վсё, ժողովուրդ ջան, արդեն մենք տուն ենք վերադարձել Երևան City-ից և տեսնում եք սեղանին, որ լիքը բազմաթիվ սոկեր ա և այս ամեն ինչը պետք է իրար խառնենք և ստանանք մի համ։ Դե ինչ, դուք դնում եք ձեր լայքը, բաժանորդագրվում եք, լիքը կոմենտներ եք գրում հետաքրքիր ինչ նկարեմ, դե ինչ, գնացինք։ Ժողովուրդ, հիշեցնեմ, որ անցած վիդեոյում ես սաղ ընթացքը էս գրաֆինկայի ասեցի շիշ, կոմենտներում մի երկու հոգի գրել էր, որ շիշ չի, գրաֆինկա ա, գիտեմ այդ ամեն ինչը, մերսի շատ, որ ինձ ասեցիք, հիմա այս վիդեոյում ամեն ինչը ճիշտ կանենք։ Դե ինչ, անցնենք արդեն խառնելու սոկերը, գնացինք։ Ժողովուրդ, ստե հատուկ ես արդեն պատրաստել եմ, որ սոկերը բացեմ, եկեք հենց այս սոկից է սկսենք, մանգո։ Էս ինչ եմ անում, բացեցի։ Ուղղակի ինադու եմ փոքրները առնել, որովհետև փոքրները ավելի ճիշտ է, որովհետև մեծը անկապ եմ, որովհետև մեծը եթե առնեմ, շուտ կփչանա հետո։ Էս ինչ դանդաղ ա լցվում, էս վիդեոն դանդաղ ա լինելու։ Հեսա, արդեն առաջին բաժակը գնաց։ Արդեն ստե այսպես կշարենք, որը բացնենք։ Հիմա անցնենք սրան։ Էսի ինչն ա։ Ահա։ Ус ինչն էր։ Ժողովուրդ, էս սա ապելսինի համն ա, ուր էր բացի չեմ էր։ Արա ուր էր։ Ա, էսա։ Բացում ենք։ Արա։ Բայց անընդհատ լցվում ա սեղանին, ինչ։ Քիչ դանդաղ է այս վիդեոն կստացի, որովհետև դժվար է այս սոկերը արագ լցնել, իսկ այն գազերովկեքինը հեշտ էր։ Ու մերսի շատ այդքան ակտիվության համար, եթե այս վիդեոյին ակտիվություն եղավ, ժողովուրդ, 250 լայքից կնկարեմ երրորդ մասը, արդեն համ գազերովկա կխառնեմ, համ էլ բնական սոկերը ու գիտեմ էդի որ շատ դաժան ա լինելու։ Էսի ինչն ա։ Ինչ ավոկադո, անանաս։ Ինչ նման էր ավոկադո անանաս։ Ժողովուրդ, խի չի գալի։ Վերջապես։ Անցնենք արդեն երեք հատ արեցինք ու անցնենք սրան։ Այսի բանանն ա, անընդհատ էսի ես ուզում եմ բացեմ։ Այս վիդեոյից հետո բեսա մաքրեմ ստե։ Մեկ ժողովուրդ չի գալի։ Այսի բանանի նման էր գույնը։ Գնաց, էսի չորս սոկն ա։ Այսօր կփորձեմ արագ-արագ անել, որ անկապ էսի ինչն ա, խնձորը։ Ժողովուրդ, մի քիչ հիմա մի հատ ուրիշ ձևի կլցնեմ։ Հələ փորձենք էս։ Ա, էս է։ Տենց սիուները, ռեկլամ, պես դանդաղ անում էլի։ Սենց ավելի ճիշտ է։ Գույնը հələ մնում է սենց նահանջագույնոտ գույն, բայց հետագայում կփոխվի ինձ թվում է, որտեվ հետագայում, նու, ավելի շատ մեկը նահանջագույնն է, էլի էսի խնձոր, խնձոր չի եղել, չէ՞, էլի բանան։ Սա, եկեք, ա, նայեք, արդեն գույնը փոխվեց։ Որտեվ, բայց ա, վայ, էսի խնձոր չէ, էսի մի քիչ խառն է, համ խնձոր է, համ վիշնյա։ Մեկը կես է դնենք ստե։ Էսի գույնը կփոխի ինձ թվում է։ Որ սոկն ենք անցնում, խնձորի սոկ, հենց վերջնականորեն, որ էսի կանաչ կլինի։ Հա, մեկ մեկնաբանություններում գրեք ձեր սիրած սոկը որն ա, օրինակ իմը հենց խնձորն է։ Հիմա էս փոխենք։ Էս բանան ու կլուբնիկա ա։ Եկեք էս սենց էլի լցնենք։ Էս ամենաճիշտ վարիանտն էր։ Ուզում է կպած շորերից թափվի, բայց չեմ թողում։ Ով որ չի նայի առաջին մասը, անպայման գնացեք նայեք ու լայքերը դրեք։ Այն վիդեոն շատ ակտիվ եղավ ու ինձ թվում է հետաքրքիր էր եղել։ Հիշեցնում, եթե 250 լայքը, ասում եմ, եղավ, կնկարեմ երրորդ մաս։ Էսի էլի վիշնյա ա։ Էնի խնձոր վիշներ։ Ախի գույնը չի փոխում, էս գույնը անհետաքրքիր գույն է։ Էլ որ սոկներ։ Էս է, ծիրան, ախ դու ծիրան։ Գնացինք։ Ախ դու ծիրան։ Մի արես։ Ժողովուրդ, հեսա այս ծիրանը արեցինք։ Ախի գույնը չի ուզում փոխած լինի։ Ամենապրծանք օրո էսի երևի էս համը արդեն ժողովուրդ պեսամ ձևի կխառնի էս համը ու թու այս համը ոնց էր։ Մասուր էր, ինչ էր էս։ Մասուրը 100% էս սաղ սոկերի համը կխառնի իրար, որտեվ մասուրը ինձ թվում է ունեցա որ ես մասուր вообще չեմ սիրում։ Արաշ։ Խմ ա, լավ։ Ուզում էի ասել եղի հա մասուրից օրանժվի գույն տալի, բայց սև համարյա գալի։ Մասուր չեմ սիրում, բայց այնքան շատ եմ անում։ Չէ, գույնը, այս գույների կմնա։ Էս է գույնը։ Բայց վերջում մի հատ խառնենք, որովհետև այն վիդեոյում ես մոռացա խառնելը, խառնելը ինձ թվում է օգուտ կտա, որովհետև համերը իրար հետ խառնվի։ Էսի ինչ է, մանգո։ Գնաց արագի մեջ էս մանգոներ ենք լցնում։ Մանգոն լավ արագ եղավ։ Всё, հիմա եկեք էսի ինչն էր։ Հա, լավ։ Էս սրանից էլի ենք լցրել, իմ, հա, էսա։ Սրանից էլի ենք լցրել, դե համար մի քիչ քիչ կանենք։ Որ համը կրկնվում է, մի քիչ քիչ կանենք։ Այսքանն է լավ է։ Ինքը մի քիչ վերև պիտի լիներ, բայց մեր տեղոտ։ Չէ, գույնը չի փոխվել։ Սա անցնենք վերջին սենց սիրուն փաթեթավորման մանգոյին։ Համը ավելի հեշտ է էսի լցնելը կլինի։ Բայց շատ արագ արեցի։ Արա, մանգոն լցրել էինք, չէ՞, արդեն։ Դե համար էս սա քիչ կլցնենք։ Ահա, այսքանը կխմենք։ Մեկ եք, այլ խնձոր էլի պիտի քիչ լցնենք, ափսոս։ Ոչ շատ համով էր մանգոն։ Համը մոռացել էի մանգոյի։ Փակվի։ Ոչ, չես փակվում, հեչ փակվես։ Գնաց, էս վերջինն էր։ Էլ չկա, չէ՞։ Всё։ Ժողովուրդ, հիշացնեմ է, ով որ մեր Telegram-ում է, շուտ կիմանաք ինչ է սպասվում ձեզի հետագա վիդեոները, դա համար կարող եք սիլկայով, սիլկան ապիսենայում է, կարող եք մտնեք մեր Telegram ալիք, որ շուտ իմանաք ինչ է սպասվում ձեզի YouTube-ում։ Հիմա եկեք ես արդեն Telegram-ով նկարեմ, արդեն որ անում ենք։ Ժողովուրդ, այս պահին մենք նկարում ենք այդ սոկերի երկրորդ մասը, հեսա արդեն համարյա ավարտեցինք, հեսա արդեն ամեն ինչը ավարտված է, ինձ թվում է բոմբ վիդեո կստացվի, անպայման կեթաս YouTube-ում կսպասես կնայես, դե ինչ կնայես ու լայքը դե կդնես։ Դե ժողովուրդ, արդեն վիդեոն Telegram-ում է, հիմա Telegram-ի մարդիկ արդեն իմացան, որ սենց վիդեո է իրանց սպասում։ Հիմա եկեք այս սաղ սոկը այսենց խառնենք։ Ասում լավ է։ Տեսնենք հիմա ինչ է ստացվում։ Այս գույնը։ Համը նորմալ համը։ Է, ասում եմ համը, հոտը։ Գնացինք։ Գիտեք ինչ համ ա, սենց թթվաշոտ համ ա, խառը համ ա, ավելի շատ էս հա ապելսին, մապելսին կա, դրանց համը զգացվում ա, բայց հետո վերջում որ արդեն կուլ ես տալի, ոնց որ սենց ասեմ, էս անանաս են, մանգոները առաջ կան, ու մեկ է էս մասունն է շատ զգացվում, եւի մասունն է, թթվաշ համ տալի եւի։ Հենց որ համով ոտա, բայց ինձ թվում է գազիրովկեքից ավել համով այդքան չի, բայց կարելի է սենց բան խմել։ Մի հատ է վերջինը խմենք ուսը։ Լավն է։ Միջին դասի մոտ 10-ից կգնահատեմ 6։ Ինձ թվում է հետաքրքիր վիդեո ժողովուրդ ստացվավ։ Անպայման, եթե ուզում ես երրորդ մասը նկարենք, անպայման հիշում ես լայքը դնում ես, 250 լայքը հավաքում ենք, նկարում ենք համ գազիրովկեքը, օրինակ կոլա, ֆանտա, օրինակ սանց հետ են խառնում ու ինչ համ ա ստացվելու, համ բնական, համ գազիրովկա, այդ ինձ թվում է կպայթացնի YouTube-ը։ Ինձ թվում է համ դուք եք ուզենաք, դրա համար ձեր լայքերը դնում եք, տարածում ենք բոլոր ձեր ընկերներին, դասարանցիներին, չգիտեմ, ամեն տեղ տարածում եք, որ շատ հայտնի դառնա այս վիդեոն, որ նկարենք երրորդ մասը։ Հետո ինչ վիդեո ուզում եք, կարող եք կոմենտներում գրեք, անպայման ես կնայեմ եւ կանեմ։ Դե ինչ, այսքանով եկեք ավարտենք։ Ական է ժողովուրդ ջան։